Շնորհակալություն։ Ես փորձեմ անդրադառնալ գործընկերների հնչեցրած նկատառումներին եւ հարցադրումներին։ Պարոն Թունյան, բանավեճը 2009 թվականին, 2008 թվականի այդ շինարարական ծավալների, նրանց ազդեցության տնտեսության վրա եւ այլն, ճիշտ ասած, հիմա ես այդ մանրամասները, նյուանսները արդեն չեմ հիշում, բայց կարող եմ ձեզ ասել, որ ես ինքս այդ օրերին քննարկում եմ ունեցել նաև Տիգրան Սարգսյանի հետ, անձամբ, լինելով նաև կառավարության անդամ, իր կառավարության, որտեղ ես փոխվարչապետն էի, եւ այնուամենայնիվ մենք մնացել ենք տարբեր կարծիքների այդ գնահատականի հետ կապված, եւ ես կարծում եմ, որ տարբեր հանգամանքներ են ազդել նմանատիպ գնահատականները հնչեցնելու համար։ Հիմա, ասենց ասեմ, այսօր արդեն 10 տարի է անցել համարը, 12 երևի, իմաստունի հիմա մեկնաբանել դա թե չէ, առավել ևս, որ հաստատ դա որևէ ձևով մեր գազի գնի վրա չի ազդելու, էլի ասենց ասեմ։ Հիմա, ինչ վերաբերում է գազամուղի, գազային պայմանագրերի եւ այլն, նայեք, 2000-ական թվականներին պետական կառավարման համակարգը համալրված չէր այնպիսի տաղանդավոր մարդկանցով, ինչպիսիք այսօր առկա են իրականում մեր պետական կառավարման համակարգում եւ հասարակական մասնավոր հատվածում, որտեղ բազմաթիվ մարդիկ, տղաներ, աղջիկներ, երիտասարդներ, նաև արդեն հասուն մարդիկ այս ընթացքում 2000-ականներից սկսած ավարտել են տարբեր բուհեր, արտասահմանյան, Հարվարդներից սկսած, Սկոլկովաներից վերջացրած, եւ այդ պոտենցիալը եկել է եւ այսօր աշխատում է մեր պետության, մեր տնտեսության համար։ Այսօր այդ պոտենցիալով չկարողանալ ավելի հեռանկարային ծրագրեր նախանշել ու ավելի հետաքրքիր գաղափարներ իրականացնել, դա լուրջ խնդրեմ է մեզ բոլորիս համար։ Ես սա ինչ եմ ասում, որովհետև հավատացեք 2000 թվականին, երբ որ մենք նախատեսում ենք Սելիմի ճանապարհը կառուցել, զուտ անվտանգության տեսակետից, որ վաղը մյուս օր եթե հանկարծ ինչ-որ խնդիր լինի, հյուսիսը հարավից կտրված չլինի, ոչ մի դրսի փորձագետ մեզ այդ խորհուրդ չի տվել, մենք ինքներս ենք դրան հանգել, հասկանում եք, կամ Իրանից գազամուղը կառուցելը նույնպես տնտեսագիտական մեծ ինչ-որ հաշվարկների արդյունք չի եղել որոշումը կայացնելուց, ինքը առաջերտին եղել է քաղաքական, որովհետև մենք ապահովել ենք Հայաստանին լրացուցիչ մատակարարման աղբյուրով, բայց դրա տակ նաև հետո արդեն կյանքը ցույց տվեց, որ կան նաև տնտեսական լուրջ հնարավորություններ եւ հիմքեր։ Եկեք ընդլայնենք այդ հնարավորությունները, եկեք մեծացնենք, բայց մենք այսօր ցավոք սրտի դեռևս հələ ոնց որ թե այդ նույն էներգակիրների հարցով տեղից չեն կարողանում շարժվենք տարբեր պատճառներով։ Հիմա նայեք, դուք ասում եք 6-րդ գումարման հանձնաժողովում ինչու չկար, ես ճիշտ ասած չգիտեմ ինչու չկար, որովհետև ես իրոք չեմ եղել ազգային ժողովի հետ առնչություն չեմ ունեցել, բայց անկեղծ եւ ազնիվ լինելու համար ես նաեւ առաջին ելույթի ժամանակ իմ անձնական մոտեցումը ներկայացրեցի, вообще ինչպես ճիշտ կլիներ, ինչ տրամաբանությամբ ճիշտ կլիներ հանձնաժողովները ընդհանրապես ձևավորվեին։ Եթե հիշում եք, ես այնտեղ նշեցի, որ ճիշտ կլիներ ունենանք ֆունկցիոնալ, պետության հիմնական գործառույթները սպասարկող հանձնաժողովներ եւ պետության արժեվ ծառացած մարտահրավերներին ընդառաջ ինչ-որ հանձնաժողովներ։ Հիմա, սենց ասեմ, ես սովորություն չունեմ, դա իմ երևի, սենց ասենք, առավելություններից մեկն է, որ եղածը նորից քննարկեմ, կասկածի տակ առնեմ եւ այլն։ Քաղաքական որոշումը կայացված է արդեն, որ այս հանձնաժողովները պետք է լինեն։ Ես անկեղծորեն գտնում եմ, որ իմ գիտելիքներով, իմ կապերով, նաև ԱՊՀ երկրներում, որովհետև ես 6 տարի այնուամենայնիվ հանդիսացել եմ ԱՊՀ տնտեսական խորհրդի անդամ, շփվել եմ այդ մարդկանց հետ, շատերին ճանաչում եմ, գիտեմ, հավանաբար կկարողանամ օգտակար լինել։ Գիտակցելով հանդերձ, որ այդ հանձնաժողովում մեծամասնությունը լինելու է քաղաքական պայմանագրի ներկայացուցիչների մոտ։ Եթե իմ գիտելիքները, իմ, չգիտեմ, ունակությունները, կառավարչական հմտությունները կկարողանանք համատեղ օգտագործենք, ես միայն ուրախ կլինեմ։
Այսինքն ես այդ իմաստով եկեք մի բան ֆիքսենք։ Ինձ համար հայրենիքին ծառայելուց ավելի բարձր միայն իմ ընտանիքն է։ Ցենց ասեմ։ Դրա համար այդ իմաստով ես պատրաստ եմ ամբիցիաները մի կողմ դնել, ինչ որ բաներ դնել, եթե կարանք ինչ որ մեր երկրին թեկուզ մի փոքր օգուտ բերենք։ Այսօրվա չնայած նաև իմ սահմանափակ հնարավորություններին, այսպես ասեմ։ Քաջարանի թունելը ցենց ասեմ, իմ մշտական երազանքներից մեկն է, որտեղ այն ժամանակ էլ երբ որ Քոչարյանը նախաձեռնեց Մեղրիից Ղափան նոր ճանապարհի կառուցումը, այն ժամանակ էլ քննարկում էր այնուամենայնիվ Քաջարանի թունելը կառուցել, միայն ռեսուրսների պակասն էր, որ թույլ չտվեց, որտեղ մենք այդ նոր ալտերնատիվ ճանապարհը կառուցվեց բացառապես պետական միջոցների հաշվին։ Դուք նաև երևի պետք է իմանաք, կամ չգիտեմ, եթե չգիտեք, ասեմ, շատ ռազմավարական ճանապարհներ, այդ թվում Սելիմի ճանապարհը, մեր միջազգային գործընկերները մեզ չէին թողում այն ժամանակ կառուցեինք, որովհետև դրանք գնահատվում էին ռազմական նշանակություն ունեցող։ Այսինքն մեզ դրա տակ վարկեր չէին տալիս։ Արդյունքում Սելիմը կառուցվեց Լինսի հիմնադրամի միջոցներով եւ ճանապարհը Ղափանից դեպի Մեղրի, այդ նոր ճանապարհը կառուցվեց արդեն պետական բյուջեի միջոցներով։ Հյուսիս-հարավ այն ժամանակ, եթե ճիշտ եմ հիշում թվերը, գնահատվեց $1 200 միլիոն չափ։ Հիմա ինչքան է փաթեթը, չեմ կարող ասել, անկեղծ ասած, բավականին լուրջ ծրագիր է պետության, երկրի զարգացման, երկրի տեսակը, ընդհանրապես որակը փոխելու, եւ եթե կարողանանք այն ամբողջությամբ առաջիկա տարիներին իրականացնենք, ես կարծում եմ, դուք նայեք, մենք այդ իմաստով ոչ միայն պետք է ինչ որ ձեւով մերժողական դիրքորոշում ունենանք, ասենք օրինակ մեր հարևանների նկատմամբ, հա, մենք պետք է իրենց հասկանանք, մենք պետք է իրենց զգանք, մենք պետք է իրենց իմանանք, ճանաչենք, ինչպես իրանք են մեզ ճանաչում եւ հասկանում։ Ես համոզված եմ, որ մեր հարևանը մեզ ավելի լավ են ճանաչում, քան մենք ինքներս մեզ։ Ես ինչ եմ սա ասում, ասենք տեսեք, օրինակ նույն Թուրքիայում Ստամբուլյան նոր կանալն են կառուցում։ Այսինքն այդ պետության համար ինքը ռազմավարական նոր մեծ ծրագիր է, տարածաշրջանում ինքը իրավիճակ է փոխելու։ Հիմա նմանատիպ մի ռազմավարական ծրագիր էլ մենք պետք է իրականացնենք, իդեմս հյուսիս-հարավի։ Եթե ունենք այդ հնարավորությունները, պետք է կենտրոնանանք եւ առաջերտին հենց հարավում։ Ցավոք սրտի ես այո, ժամանակին վերապահումներ եմ ունեցել առաջնահերթությունների հետ կապված։ Բայց նաև միջազգային փորձագետների հետ որոշվեց այն հատվածները, որովհետև նորություն էր մեր համար եւ մենք չգիտենք արդյոք կարողանանք նմանատիպ ծրագիր ռազմավարական ամբողջական եւ մեծ ծավալով իրականացնենք, հիմա այն ընթացք ունեցավ, ինչ որ եղավ։ Աշխատանքային խումբը Տիկին Ղազարյան, ես կարծում եմ ստեղծված է, պետք է աշխատի։ Ես շատ դրականորեն զարմացած եմ, որ դուք իմ հեղինակային հոդվածները կարդում եք, որովհետև այսօր ցիտեցիք հատվածներ ոչ թե իմ ելույթից, այլ հոդվածից, հատկապես թուրքիական էքսպանսիայի հետ կապված։ Այնուամենայնիվ ուզում եմ ասեմ, որ 21-րդ դարն է։ Բոլորս ապրում ենք 21-րդ դարում, գլոբալիզացիայի դար է։ Հիմա անկախ նրանից մեզանից ով է, որ հատվածում նստած դալիճի, առնվազն այս հանգամանքից ելնելով պետք է նաև առաջնահերթությունները որոշի։ Իմ առաջարկությունները դա առաջերտին ինչ որտեղ հուշում են նաև գործող կառավարությանը, իշխանություններին, որ ուղղությունները կարող են լինեն առաջնահերթ մեր պետական շահերից, մեր ազգային շահերից ելնելով։ Եթե իրականությունը այնպիսին է, որ անխուսափելի են այդ համագործակցության օրակարգերը, ապա մաքսիմում փորձենք օգտագործենք իշահ մեզ։ Որոտանի կասկադի հետ կապված ես հիմա ճիշտ ասած չեմ հիշում գինը ոնց է առաջացել եւ այլն, բայց ինչքան գիտեմ միջազգային աուդիտ ա եղել, ինչ որ մասնագիտական կազմակերպություններ են աշխատել, գնահատել են այն ժամանակ մեծ բանավեճ կար, իրոք վաճառել, չվաճառել, սեփականաշնորհել թե չէ, բայց մի կարևորագույն հանգամանք կար, որը ես ուզում եմ ձեզ հիշեցնեմ, եթե դա հրապարակային չի ընդգծվել։ Քննարկումներում կարևորվում էր նաև օտարերկրյա ներդրումների ներգրավման հանգամանքը Հայաստանի Հանրապետություն եւ հատկապես այդ ներդրումների դիվերսիֆիկացիան, որովհետեւ այնուամենայնիվ այսօր այդ ընկերության սեփականատերը դա ամերիկյան ընկերություն է, ամերիկյան կապիտալ է։ Իրական սեփականատերերը կարծում եմ նույնպես Ամերիկայում են, որովհետև
Ես ականատեսն եմ եղել, ինչպեսի են ամերիկյան կառավարության ներկայացուցիչները հոգ տանում այս ընկերության արդյունավետության եւ Հայաստանում զարգացման եւ նոր ներդրումների ներգրավման տեսակետից։ Նայեք, ես մի նշում անեմ, անդրադարձ անեմ վերջինը ջրային ռեսուրսների կառավարման հետ կապված Թուրքիայի մասով, որպեսզի հստակություն լինի։ Ես համոզված եմ, որ շատերը այս դալիճում նստած գիտեն, որ մենք այնպես չէ, որ Թուրքիայի հետ հարաբերություններ չունենք։ Մենք ունենք Ախուրյանի ջրամբար, որը առնվազն գոնե 6 տարի ես մասնակցել եմ նրան, ոնց ենք մենք տարին 2 անգամ թուրքական կողմի հետ այդ ջուրը բաշխում։ Խնդիրը նրանում է կայանում, որ մենք պետք է հասկանանք, որ թուրքական կողմը իրանց ջրային ռեսուրսների օգտագործման բազմաթիվ նոր ռազմավարական որոշումներ են կայացրել եւ իրականացնում են, մենք դեռ ուշանում ենք։ Սա է ամբողջ խնդիրը։ Եվ վաղը մյուս օր եւ Ախուրյանի ջրամբարի ջուրն է պակասելու, եւ Արաքսի գետի ջուրն է պակասելու։ Եվ այն խնդիրները, որ մենք ունեցանք այս ռոռոկման սեզոնին, դա խաղու պար է թվալու նրա հետ, թե ինչ մենք կարող ենք ունենալ մի քանի տարի հետո, երբ որ միլիարդանոց ջրամբարը Թուրքիայում լցվի։